Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի Հրազդան քաղաքինի նահարպարային համույթի գլխավոր պարուսույց Ժասմենա Ավակի Ավակյանը ծնվել է 1962 թվականի ապրիլի 10-ին Դաշտային Ղարաբաղի Գետաշեն գյուղում։ Մանկուց սիրել է երկու երաժշտություն, պարն ու բեմական խոսք, 5 տարեկան հասակից ակտիվ է եղել գյուղում կազմակերպված մշակութային գրեթե բոլոր միջոցառումներին։ Բարել է գյուղում հիմնված պարային համույթում, եղել է ամենակծեր մենակատարը։ 1972 թվականին ընտանիքով տեղափոխվել են Հրազդան քաղաք և բնակություն հաստատել այնտեղ։ Սովորել է տեղի միջնակարգ դպրոցում և ուսմանը զուգահեռ պարել դպրոցի ուսուցողական պարախմբում, պարուսույց Սամվել Թովմասյան։ 1979 թվականին դպրոցն ավարտելուց հետո Ժասմենան ընդունվել է Հրազդանի ինդուստրիալ տեխնոլոգիական տեխնիկում և ուսմանը զուգահեռ պարել տեխնիկումի ինքնագործ պարային կոլեկտիվում՝ գեղարվեստական ղեկավարներ Ռուդոլֆ Ճշմարիտյան և Ասիա Հակոբյան, ինչպես նաև Շուշան արտադրական միավորման Շուշան պարային համույթում՝ գեղարվեստական ղեկավարներ Սարգիս Սարգսյան և Ռիտա Խանզադյան։ 1981 թվականին Ժասմենա Ավակյանը Երևանի գիտամեթոդական կենտրոնի պարուսույց մանկավարժների դասընթացներին հաճախել է և ստացել պարուսույցի որակավորման վկայական։ Դասընթացները ղեկավարել են Հանրապետության ժողովրդական արտիստ Արտաշես Կարապետյանը և Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Հովսեփ Շամանյանը։ Ժասմենա Ավակյանն իր մանկավարժական առաջին քայլերը սկսել է 1982 թվականին Մարմարիկ և Աղավնաձոր գյուղերի պարախմբերում որպես պարուսույց փորձագետ գեղարվեստական ղեկավար Մամվել Ռաֆայելյան։ Կարճ ժամանակ անց նրանք ամուսնանում են և սկսվում է Ռաֆայելյաններ զույգի աշխատանքային համատեղ գործունեությունը։ 1983 թվականից սկսվում է Ռաֆայելյաններ զույգի բուրըն ստեղծագործական աշխատանքը համայնքի գրեթե բոլոր կրթամշակութային օջախներում։ 1984 թվական Հրազդան քաղաքի թիվ 2 մշակույթի տանը նրանք հիմնում են մանկական ազգագրական երգի և պարի համույթ, որը վերանվանվում է Նինահար։ 1988 թվականի Գարդնանը հայկական հեռուստատեսության մանկական հաղորդումների գլխավոր խմբագրությունը նկարահանեց Նինահար ազգագրական պարախումբ ֆիլմը, ռեժիսոր Սամվել Միքայելյան, հնչյունային ռեժիսոր Կարեն Չիլինգարյան։ 1988 թվականին Նինահարը հրավեր է ստանում մասնակցելու Ռուսաստանի Դաշնության Ստավրոպոլ մարզի Եդիսեի համայնքի հայկական մշակույթի օրերին՝ կազմակերպիչներ, Հրազդան շրջանային խորհուրդ և ավանգարդ թերթի գլխավոր խմբագրություն։ 1981 թվականին Ռաֆայելյաններ զույգի քրտնաջան աշխատանքի շնորհիվ Նինահար պարախումբը արժանացել է մշակույթի նախարարության օրինակելի մանկական ազգագրական պարային կոլեկտիվ կոչմանը, որի արդյունքում 1991-92 թվականներին անընդմեջ հրավեր է ստացել մասնակցելու Կիև քաղաքում անցկացվող համամիութենական մանկական պարային խմբի մրցույթ փառատոնին և ճանաչվել է մրցույթի հաղթող։ 90-ական թվականներին Արցախյան ազատագրական պայքարի տարիներին իր գործունեությամբ անմասն չմնաց նաև Նինահար պարային համույթը, համերգներով հանդես գալով Հանրապետության տարբեր շրջաններում և զորամասերում։ 1999-ից 2003 թվականներին Ժասմենա Ավակյանը Հրազդան քաղաքի Երվան Քոչարի անվան մանկական արվեստի դպրոցում աշխատել է որպես պարուսույց մանկավար։ 2002 թվականից Ժասմենա Ավակյանը Հայաստանի Պարարվեստի Գործիչների Միության անդամ է, այն ժամանակ նախագահն էր Հանրապետության ժողովրդական արտիստ Վանուշ Խանամիրյանը։ 2003 թվականին Նինահար պարախումբը Տեր և Տիկին Ռաֆայելյանների ղեկավարությամբ անցնում է Հրազդան քաղաքի Միկա Ցեմենտ գործարանի հովանու ներքո։ 2003 թվականին Նինահար համույթը հրավեր է ստանում մասնակցելու Հունգարիայում անցկացվող Պասկաս միջազգային փառատոնին, որի արդյունքում դառնում է այդ փառատոնի դափնեկիրը։ 2003 թվական Նինահար պարախումբը գլխավոր պարուսույց Ժասմենա Ավակյանի ղեկավարությամբ համերգներով շրջագայել է Եվրոպայի մի շարք երկրներում՝ Իսպանիա, Չեխոսլովակիա, Մակեդոնիա, Բուլղարիա, Հունգարիա, Իտալիա, Թուրքիա, Բելարուսիա, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության 2 տասնյակից ավելի քաղաքներ։
2006-ից 2012 թվականներին Ժասմենա Ավաքյանը պարել է վետերանների Վանուշ պարային համույթում, մասնակցելով բոլոր մասսայական միջոցառումներին և կառավարական համերգներին։ Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում Ռաֆայելյանները ծավալելով իրենց մշակութային գործունեությունը հիմնում են հայրենիք պարախումբը, հայրենիքից հեռու հայ մանուկներին ուսուցանելով ազգային պարարվեստի գաղտնիքներն ու ավանդույթները։ Ժասմենա Ավաքյանը իր ողջ ստեղծագործական գործնեության ընթացքում բազմիցս պարգևատրվել է պատվոգրերով, շնորհակալագրերով, դիպլոմներով, երկու անգամ արժանացել Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության պատվոգրին։ 40 տարի անընդմեջ առ այսօր Ժասմենա Ավաքյանը երիտասարդական ավյունով, մեծ նվիրումով շարունակում է աշխատել ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից դուրս, Մոսկվայի հայկական կրթամշակութային օջախներից մի քանիսում, հայ մանուկներին փոխանցելով ազգային պարարվեստի գաղտնիքները։ Ամուսնացած է, ունի երկու զավակ և 4 թոռնիկ։ Հարգարժան Ժասմենա Ավաքյանին մաղթենք քաջ առողջություն և ստեղծագործական կանաչ ճանապարհ։